Ռուբիոն օրերս նշել էր, որ հայ-ադրբեջանական սահմանի լարվածություն հնարավոր է լինի, էսկալացիա կարող է լինի եւ իրենք այդ ուղղությամբ քայլեր են ձեռնարկում, որպեսզի զարգացումներ չլինեն։ Ինչ վերլուծություններ կան կամ ինչ խնդրի հետ կապված է նման վտանգ տեսնում ԱՄՆ պետքարտուղար եւ արդյոք լարվածությունը։ Ինֆորմացիայի չեմ տիրապետում, ես պարոն Պապիկյանին, Պաշտպանության նախարարությանը կարող եք ուղղել հարցում, արդյոք նման միտումներ, նման տեղաշարժեր կան, բայց քաղաքական առումով ես նման բան այս պայմանությամբ չեմ։ Ադրբեջանի նախագահի հայտարարություններն են հիմք նաև հանդիսանում, որ ԱՄՆ պետքարտուղարը նման վտանգ է տեսնում։ Դե Հայաստանը կոչվում Արևմտյան Ադրբեջան, այդ մասին Փաշինյանը եւս խոսեց, որ սա վտանգ է, տարածքային պահանջ է Հայաստանի նկատմամբ։ Տարածքային պահանջ բան անում չէ, երբ որ օրինակ Ղարաբաղի ներկայացուցիչները նոր ինչ որ նախագահ են ընտրում իրանց համար, հետո ինչ որ հայտարարություններ են անում, մենք էդի չենք նկատում, բայց դրան ի պատասխան Ադրբեջանի արած քայլերը, ասում ենք, տեսակ ինչ ասել։ Ադրբեջանի նախագահն է։ Հա, ինչ։ Ոչ թե ինչ։ Ոչ թե ինչ։ Ասում եմ, հա, Ղարաբաղի ներկայացուցիչները հայտարարում են, որ նոր ազգային ժողովի նախագահ են ընտրում, Ադրբեջանի նախագահն էլ ասում է, ես էլ հեսա գամ կմտնեմ այդ բանը, ինչ Արևմտյան Ադրբեջան կհիմնադրեմ, բա այն մի մասը նկարում եք, նկատում եք, այն մյուսը, հա ջան։ Իհարկե տեղին է։